Նախևառաջ հասկանում եմ արդեն ինչքան նոր է իրավաչափը այդ պահանջը, պետք է մի հատ հասկանալ նաև թե ոստիկանությունը որ իրավական ակտի վրա է կատարում հղում։ Եթե խոսքը վերաբերում է կառավարության այն որոշմանը, որը վերաբերում է ուրեմն, որը ընդունվել է հիմքընդունող ստանդարտացման մասին օրենքը, որը ըստ էության իր բովանդակությամբ վերաբերում է ապակիների արտադրությանը, ես գտնում եմ, որ այդ իրավական հիմքով նմանատիպ պահանջ ներկայացնելը այդքան էլ հիմնավոր չէ։ Այո, գոյություն ունի 123-րդ հոդվածը, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գիրքը, որը սահմանում է, ուրեմն, այդ թափանցելության հետ կապված այդ հարցը, և նաև տուգանք է առաջադրում, եթե չեմ սխալվում, 30,000 դրամի չափով, սակայն նաև այնտեղ նշում է կատարում, որ դրա թույլատրելիության չափը պետք է սահմանվի կառավարության որոշմամբ։ Հիմա այստեղ հարց է ծագում, հա, որն է այդ կառավարության որոշումը, որը հիմա վրա պետք է որոշվի դրա թափանցելության աստիճանը։ Նորից ասում եմ, եթե խոսքը վերաբերում այն կառավարության որոշմանը, որը հիմքը որը ընդունվել է ստանդարտացման մասին օրենքի հիման վրա, նորից ասում եմ, կարծում եմ այդ իրավական ակտը չի կարող կիրառվել այդ մասով եւ հիմքում դրվել։